Եվրոպական այցերի օրակարգում էր նաև հանդիպումը Բուլղարիայի վարչապետ Սերգեյ Ստանիշևի հետ։ Գագիկ Ծառուկյանը որպես վստահված անձ ստանձնել է երկու երկրների գործարարների միջև փոխադարձ տնտեսական կապերի հաստատումն ու ամրապնդումը։ Անդրադարձ է կատարվել կոնկրետ ներդրումային ծրագրերի հետաքրքրող ոլորտներում փորձի փոխանակման կարևորությանը, պայմանավորվածություն է ձեռք բերվել փոխհատելություններ կազմակերպել տնտեսական համագործակցությունը խթանելու և առավել արդյունավետ դարձնելու համար։